Իրադարձային օրն ամփոփել է մոլորակլրատվականը ֆորտունայում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկումը սկսենք բարի լուրով։ Լոռու մարզի Տաշիր Ստեփանավանի եւ Հարակից համայնքների բնակիչների համար ստեղծվել է 500 նոր աշխատատեղ։ Սարգիս Գոքորյանն է եղել Տաշիրում ծանոթացել աշխատանքային պայմաններին։ Եվս 500 նոր աշխատատեղի հնարավորություն է ստեղծվել Տաշիր Ստեփանավան քաղաքների եւ շրջկենտրոններին Հարակից համայնքների բնակիչների համար։ Տաշիրի կարիֆաբրիկան շատ շուտով կունենա բոլորովին նոր, առավել լավ պայմաններով եւ արդիական մասնաշենք, որը կապահովի ավելի մեծ թվով կանանց եւ աղջիկների զբաղվածություն, հաշվի առնելով համայնքներում աշխատատեղերի բացակայությունը եւ հատկապես կանանց զբաղվածության խնդիրը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ձեռնարկել է ֆաբրիկայի արդիականացման գործընթացը։ Կարի նոր արտադրամասը կունենա բոլորովին նոր ժամանակակից ձևարան, առավել հարմարավետ աշխատասեղաններ, խոհան Նոց բացի դա կառույցը կշարունակի հոգալ համայնքներից Տաշիր աշխատողների տրանսպորտի հարցը։ Տաշիր համայնքի եւ Ստեփանավան համայնքի գյուղերից եւ հենց համայնքներից մեզ անհրաժեշտ են աշխատողներ, մենք սովորեցնում ենք, կարելի սովորեցնենք, պարտադիր չի որ կարողներ լինեն, մոտ մի 15 օր նախապատրաստում ենք եւ արդեն անցնում են աշխատանքի։ Աշխատատեղերի բացակայությունից հաճախ դժգոհող հարևանների համար Տաշիրի կարիֆաբրիկայում աշխատող շուրջ 300 կանայք լավ օրինակ են, թող ոչ ոք չդժգոհի, թե աշխատանք չկա։ Շուրջ 15 համայնքից ամեն օր աշխատանքի են գալիս, ժամը 18-ին տուն վերադառնում, շաբաթն ու կիրակին էլ հանգստյան օրեր են, հասցնում են թե տան գործերը, թե ընտանիքի սոցիալական վիճակն են բարելավվել, մինչև անգամ աշխատանքի են անցել ուսանողները, ովքեր ևս կարողանում են համատեղել։ Շատ ընտանիքներում այս կանայք միակ աշխատողներն են, ստացած եկամուտը բավարարում է որպեսի հոգան ընտանիքի հոգսերը։ Ստիպած եմ գնալ Երևանում աշխատել, իմ տարածքում գործը կգտնեմ, կաշխատեմ։ Այստեղ պայմանները շատ լավ են, եթե լավ չլինեին, իհարկե չէին գա, գոհացնում են։ Խորհուրդ են տալիս բոլոր կանանց, որ կարող են գան աշխատեն, որովհետև հիմա աշխատանքի տեղ կա, մարդիկ լավ արծադրում են, հոգում են լրիվ մեզ ամեն մի, ասենք, վիճակի մասին, բան։ Եթե ցանկություն կա, մարդկանց դիմում ենք, իրանք մեզ աջակցում են։ Շատ կարևոր է, որ այստեղ կաշխատում են, ունենք մեր գործը, աշխատավարձի չենք դժգոհում։ Ես ինքս ուսանող եմ եւ կարողանում եմ համատեղել եւ ուսումը եւ աշխատանքը, եւ իրենց է խորհուրդ կտամ, այստեղ դժվար գործ չկա, բոլորն են կարող են եւ պետք է։ Տաշիրի կարիֆաբրիկան տարածաշրջանում ամենախոշոր գործատուներից մեկն է։ Երկրորդ ֆաբրիկայի գործարկմամբ բազմաթիվ ընտանիքներում կլուծվեն կենսական նշանակության խնդիրներ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են աշխատանքի անցնել կարիֆաբրիկայում, կարող են զանգահարել 043 13 23 33 կամ 098 33 08 38 հեռախոսահամարներով։ Հնարավոր է դիմել նաև խմբերով։ Հոգ չի անգամ աշխատանքին չտիրապետելը, շատ կարճ ժամանակահատվածում այդ հարցը տեղում լուծվում է, մնում է որոշում կայացնել եւ գործազրկությունից աշխատանքի անցնելը մեկ քայլ է։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Տաշիր։ Շնորհակալ ենք թողարկումը։ Այս տարվա լավագույն քաղաքապետը կրկին Լոռու մարզից է։ Համազգային վստահության խորհուրդը ամփոփել է 2017 թվականի լավագույն քաղաքապետի մրցանակը, հատկացրել է Տաշիրի քաղաքապետին։ Մայրաքաղաքից պատմում է Վաչե Մատինյանը։ Համազգային վստահություն խորհուրդը արդեն 7-րդ տարին է իրականացնում է տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ մրցանակաբաշխությունը, որի նպատակն է հասարակությանը ներկայացնել իրենց իսկ կողմից ընտրված հասարակական գործիչներին, գործարարներին և կազմակերպություններին։ Դեռ 2011 թվականին 4 կազմակերպությունների՝ Սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի, Էության հոգեբանական հասարակական կազմակերպության, Հայաստանի սպառողների միության և Բիզնես Նյուզ ընկերության նախաձեռնությամբ Հայաստանում հիմք դրվեց Աստղերի ինստիտուտի ձևավորմանը, որը շատ երկրներում ընդունված է անդրադառնալ հասարակության գործունեության տարբեր ոլորտներին և հիմնվելով մի շարք չափանիշների վրա առանձնացնել այդ բնագավառների լավագույններին։
Համազգային վստահության խորհրդի տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ 2017 ամենամիազգային մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ Արամ Խաչատյան համերգասրահում։ Ավելի քան 40 անվանակարգում խրախուսվեցին ողջ տարվա ընթացքում իրենց աշխատանքային ձեռքբերումներով կորպորատիվ պատասխանատվությամբ արժանավոր ընկերություններն ու հանրային ծառայողները։ Նախաձեռնողները լավագույններին ընտրել են հանրապետությունում իրականացնելով սոցիոլոգիական հարցումներ։ Անշուշտ ժամանակատար աշխատանք է, սոցհարցումները ընդհանրապես տևում են բավականին երկար, մոտավորապես 3-4 ամսվա ընթացքում ընդհանուր առմամբ որոշվում է, այնուհետև հանրային ծառայության բնագավառը ոչ միայն որոշում է սոցիոլոգիական հետազոտությունների, այլ նաև հաշվի առնվում, թե ինչ վարկանիշ է ունեցել, ինչ գործունեություն է ծավալել տվյալ հանրային գործիչը։ Այս տարի մենք ունենք ընդհանուր առմամբ 41 անվանակարգ, որից 9 հանրային ծառայություն և մնացածը արդեն տարվա ապրանքանիշ և ծառայություններ։ Կարմիր գորգից հետո հյուրասրահում տարվա լավագույնները միմյանց ողջունում են և շնորհավորում, որից հետո արդեն սկսվում է մրցանակաբաշխությունը։ Ավանդույթի համաձայն մինչ ժամանակարգերի մրցանակաբաշխությունը ոսկե մեդալ հանձնվեց Արցախի Հանրապետության պետական նախարար Արայիկ Խարությունյանին, որից հետո մրցանակներ հանձնվեցին Արցախում գործող մի շարք կազմակերպությունների։ Լոռու մարզը մեզ մոտ փայլում է, որովհետև այս տարի և Ստեփանավանը, և Տաշիրը, և ասեմ ձեզ, որ Սպիտակը ևս որոշակիորեն շատ բարձր վարկանիշ ուներ։ Էդգար Արշակյանը Տաշիր համայնքի ղեկավար է ընտրվել 2012 թվականից։ Այս տարիներին նրա ղեկավարությամբ Տաշիրի համայնքապետարանը կատարել է լուսավորության ցանցի ընդլայնման, բազմակողմանի շենքերի տանիքների վերանորոգման, աղբահանության և սանմակերպման, կանաչապատման և այլ աշխատանքներ։ Համայնքում մշտապես մեծ զարգացում է ապրում քաղաքաշինությունը։ Այս տարի քաղաքի օրվա նվիրված միջոցառումների շրջանակում մեծ շուկով բացվեց Տաշիր հիմնադրամի ֆինանսավորման վերանորոգված քաղաքային զբոսայգի։ Լողավազան միջադրվաններով, հիմնանորոգված քայլողիներով բարեկարգ և կանաչապատ։ Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյան։ Արցախի գործարարներին պարգևատրելուց հետո միանգամից ցուցադրվեց Տաշիր քաղաքը ներկայացնող ֆիլմը, որից հետո հայտարարվեց Լոռու մարզի Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյանի անունը, ով արժանացավ տարվա քաղաքապետ կոչմանը։ Հանրային ծառայության ոլորտում սոցիոլոգիական հարցումների և գործագիտական եզրակացության արդյունքում Լոռու մարզի Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյանն արժանացել է տարվա համայնքի ղեկավար անվանակոչման։ Մենք պատճառ հարցումներում միշտ զարգանում ենք տիմ ղեկավարին աշխատանք ոնց է գնահատում բնակցությունը։ Մենք շնորհակալություն տալնեմ ձեզ, Սամել և Կարեն Կարապետյանների հիմնադրամին, որոնք աջակցում են Սուտարի Տաշիրին չմոռանալով իրենց հայրենիքը։ Եվ բոլորին ասում եմ, եթե դուք ունեք հայրենիք և ունեք կարողություններ, օգնեք նրանց, մեզ ընդ շնորհակալ կլինեմ, ես ձեզ ողջունում եմ։ Վստահության համար շնորհակալ եմ այս մրցանակի համար, ես կարծում եմ, որ այս մրցանակը հավասարաչափ նաև մեր բնակչությանն է, ոչ թե մենակինը։ Նաև ուզում եմ անպայմանին խորին շնորհակալությունը հայտնել այն մարդկանց, ովքեր ցանկացած պայի մշտական պատրաստական են և մեր կողքին են, բնակչության կողքին են, ցանկացած հարցերի դեպքում։ Շնորհակալ եմ։ Համայնքի ղեկավարները ևս ընտրվում են սոցիոլոգիական հարցումների միջոցով։ Տաշիր համայնքում ոչ միայն հարցումները, այլ նաև, այսպես ասած, մի փոքր փորձագիտական, այսպես ասած, եզրակացություններ, վերլուծություններ ենք անցկացրել։ Վերջերս ևս եղանք Տաշիր համայնքում, որտեղ տոնվում էր զբոսայգու բացմանը, քաղաքը կայուն զարգացման ուղին է բռնել և օրեցօր զարգանում է, օրեցօր կենսապայմանները և բնակիչների համար ավելի լավ պայմաններ է ստեղծվում։ Պարտավորեցնող է, քանի որ բարձր գնահատականի են արժան ասել, ես իհարկե շնորհակալ եմ նաև և գնահատականի համար և այս պարգևի համար,
իրականում աշխատանքներ տաշիրում մի քանի անգամ խոսել ենք դրա մասին, բազմից ենք խոսել, տաշիրում շատ-շատ են կատարվել, իդեմս բարերարների, Կարապետյանների ընտանիքների, նաև համայնքի միջոցներով, այնպես որ աշխատում ենք հնարավորությունս ամենում մաքսիմալ ամեն ինչ անենք, որպեսզի մեր քաղաքը ավելի կայուն դառնա, ավելի զարգացող դառնա և ավելի գայթակղիչ դառնա հյուրերի համար։ Էդգար Շահյանի խոսքով համազգային վստահություն խորհրդի կողմից ստացած մրցանակը էլ ավելի պարտավորեցնող է և պետք է շարունակել անել հնարավոր ամեն բան հանուն տաշիրի զարգացման և տաշիրցու բարարության։ Վաշա Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը մշակել է ռազմավարության նոր ծրագիր 2018-2022 թվականների համար։ Լոռացի երիտասարդները մասնակցել են թեմայի վերաբերյալ հանրային քննարկմանը։ Նախարարության ներկայացուցիչները պատասխանել են ակտիվ երիտասարդների հարցերին։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Երիտասարդության հարցերը վերբարձրացնելու նրանց կարողությունները, հնարավորություններն ու ցանկություններն ընդգծելու ուղղությամբ պետական քաղաքականության շրջանակներում ռազմավարության փաստաթղթում տարվել են մի շարք փոփոխություններ։ Կատարվել են աշխատանքներ ու հետազոտությունների, ուսումնասիրությունների և երիտասարդների շրջանում հանդիպումների ու քննարկումների։ Իրականացրած երիտասարդական ֆորումի արդյունքում արդեն առկա է համապատասխան նախագիծը։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը 2018-2022 թվականների երիտասարդական պետական քաղաքականության համար մշակել է նոր ռազմավարություն և միջոցառումների ծրագիր։ Վերջինիս հանրային քննարկումները մեկնարկում են հանրապետության մասշտաբով և առաջինն անցկացվեց Լոռու մարզում։ Մարզի ակտիվ երիտասարդների և շահագրգիռ կառույցների մասնակցությամբ հանրային քննարկումը տեղի ունեցավ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում, որը վարում էր մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը։ Ես կխնդրեմ, որ ներկայացման արդյունքում նաև ակտիվ հարց ու պատասխանի և քննարկումների միջոցով ձեզ հուզող և խնդիրները և ձեր կողմից ներկայացվող առաջարկությունները կարձանագրվեն և հետագայում լրամշակման կամ ավելացման սկզբունքով դեր կգտնեն այս քաղաքականության ընդհանուր հայեցակարգում։ Երիտասարդական պետական քաղաքականության 2018-2022 թվականների ռազմավարությունը և միջոցառումների ծրագիրը շնորհանդեսի տեսքով ներկայացվեց Հայաստանի Հանրապետության Սպորտի և Երիտասարդության Հարցերի Նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Թամարա Թորոսյանի կողմից։ Բոլոր այն քայլերը, բոլոր այն մտքերը, բոլոր այն առաջնահերթությունները, որոնք ուղեկցելու են մեզ առաջիկա 5 տարիների ընթացքում, ռազմավարությունը իրենից պետք է նաև ներկայացնի միջոցառումների ծրագիր, հա, և միջոցառումների ծրագիրը անընդհատ ուզենք, թե չուսենք մեր բոլոր մարզերը, մարզային երիտասարդները պետք է մասնակից լինեն, հատկապես այն կոնտեքստում, որ տարածքային համաչափ զարգացման, հա, համատեքստում մենք նախարարության գրեթե բոլոր ծրագրերը, թե տեղական, թե միջազգային ուղղորդում ենք մարզեր, հնարավորինս փորձելով մասնակցային դարձնել երիտասարդների համար այս ոլորտը, որը ինքը կոչվում է երիտասարդական քաղաքականության ոլորտ, բայց այն բազմաշերտ է։
Այն բաց թողումները, որոնք առկա են եղել 13-17 թվականների ծրագրում, այս անգամ հաշվի են առնվել ու լրացվել, նշում է Թորոսյանը։ Մինչ փաստաթղթի կազմում մի շարք ուսումնասիրություններ են նաև կատարվել։ Վերենհանվել աշխատաշուկայի պահանջարկը, երիտասարդության սոցիալ-տնտեսական զբաղվածության հիմնախնդիրները ու կատարվել է իրավիճակի ուսումնասիրություն, պարզաբանում է վերջինս։ Այդտեղ ներառված է և սոցիալական ապահովությունը, և առողջապահականը, և կրթականը, բնականաբար, որը հենց երիտասարդների հետ է առնչվում, դե սպորտն ու երիտասարդությունն էլ ինքնին մեր անվանման մեջ է։ Նաև ունենք միջազգային համագործակցությունը, այստեղ շատ կարևորում ենք միջազգային հարթակներում մեր երիտասարդների ներգրավվածությունը և ներկայացված լինելու հանգամանքը, որովհետև նախարարությունը բազմիցս, հա, խոսել ենք դրա մասին, որ ունենք շատ համաձայնագրեր, ունենք տարբեր երկրների հետ համագործակցություն, ունենք միջազգային հարթակներում հնարավորինս ներկայացված լինելու հնարավորություն պետական մակարդակով։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կամավոր Նարինեն այն երիտասարդներից է, ով ակտիվ մասնակցություն ունեցավ քննարկմանը, բարձրաձայնելով իրեն հուզող հարցերը։ Նարինեի խոսքով այսօր երիտասարդները հատկապես մարզերում շատ խնդիրների առաջ են կանգնում, որոնց լուծումները հնարավոր է նաև գտնել նման ձևաչափի հանդիպումներում։ Նրա համար, որ իմացան, կան այնպիսի ծրագրեր, որոնք ձեզ վերապատրաստում են, և այդ վերապատրաստումը հնարավորություն է տալիս, այսինքն որոշ չափով ինք աշխատանքային փորձ է քեզ ներկայացնում, և հնարավոր է աշխատանքի ընդունվելու ժամանակ որոշ չափով աշխատանքի փորձի հետ մեկտեղ մեծ առավելություն ունենա։ Համեմատենք մի քանի տարի առաջվա երիտասարդության տրված հնարավորությանը և հիմա, դրանք շատ մեծ տարբերություն են տալիս և կասեմ, որ դեպի ավելի լավն են գնում։ Հույս ունենանք, որ տարիների ընթացքում այդ լավը ավելի կաճի։ Մեկ այլ երիտասարդի խոսքով ռազմավարության փաստաթուղթը ուղեցույց է, տարբեր հարցերի կողքին երիտասարդների կարծիքը համընդհանուր էր մեկ պատասխանով, նրանք բոլորը կարևորում են հանրային քննարկումը երիտասարդության շահի համար։ Երիտասարդները բոլոր ժամանակաշրջաններում ունեն տեղ զարգանալու շատ ավելի շատ և վստահ եմ, որ մեր Հայաստանի երիտասարդության համար սա նոր ուղի է, հնարավորություն։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի ավիակիր հարվածային խումբը հարավկորեական մարտանավերի հետ վարժանքներ է անցկացնում կորեական թերակղզու վրա։ Զորավարժություններին մասնակցում են ամերիկյան էսկադրային ականակիրները, ինչպես նաև երկու երկրների օդուժը։ Սիրիայի Ռաքա քաղաքի ազատագրման ժամանակ շուրջ 6000 ահաբեկիչ է ոչնչացվել։ Բազմաթիվ ահաբեկիչներ հանձնվել են կոալիցիոն ուժերին և աշխարհազորահիններին վայր դնելով զենքը, ինչը թույլ է տալիս վստահորեն հայտարարել Ռաքայում Դայշի տապալման մասին։ Պորտուգալիայի ներքին գործերի նախարար Կոստանսա Ուրբանու դե Սոզան հրաժարական է տվել այս տարի անտառային հրդերների հետևանքով զոհերի թիվը 100-ն անցնելուց հետո։ Աֆղանստանում 40 զինվորական է զոհվել մահապարտների հարձակման հետևանքով։ Պաշտպանության նախարարությունը հաստատել է գրոհը Խանդահարի նահանգի ռազմակայանի վրա։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, փրկարները դեպեթ գետի մեջ հայտնաբերել են տղամարդու դի, նախնական տվյալներով տղամարդը ինքնասպան է եղել։ Հոկտեմբերի 25-ին Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում կկայանա համայնքի ավականու հերթական նիստը, որի ընթացքում կքննարկվի 15 հարց։ Գուգայասլեմի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուրջանի նախաձեռնությամբ մեկնարկեց ձեռք մեկնի եղբորոց ծրագրի 5-րդ փուլը։ Այս անգամ ևս բնակարաններ կհակասվեն կարիքավոր ընտանիքներին, առաջնահերթությունը տալով բազմազավակությանը, տնակային պայմաններում ապրելու և աշխատասեր ու պատասխանատու ընտանիք լինելու հանգամանքներին։ Լոռու մարզի 163 դպրոցից 149 մարզային ենթակայության տակ է գտնվում դպրոցներում ուսուցիչների ավելի քան 200 հաստիկ թափուրը, որոնց հիմնական 97%-ը գյուղական համայնքներում։ Մարզի դպրոցներում հիմնականում թափուր են աշխատանքի ուսուցում, կերպարվեստ և նմանատիպ առարկաների հաստիկները։ Լոռու մարզում ընթացիկ տարվա 9 ամիսների ընթացքում գրանցվել է հանցագործության 1058 դեպք, նախորդ տարվա համեմատ հանցագործությունների թիվն աճել է 54-ով, կատարված հանցագործությունների 984-ը բացահայտվել է։ Նոյեմբերի 5-ին կմեկնարկի համայնքների խոշորացման 3-րդ փուլը, որի ընթացքում Լոռու մարզի 90 համայնք ընդգրկվի 10 խոշորացված համայնքի կազմում։ Բացի խոշորացվող համայնքներից անցկացվելու են համայնքի ղեկավարի արտահերտությունները Շիրակամուտ համայնքում և ղեկավարի հերթական ընտրություններ Մարգահովիտ համայնքում։ Ընտրություններին որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել է 28 մարդ։
Մեկնարկում է հանրապետական երրորդ շաբաթօրյակը, հոկտեմբերի 21-ին հանրապետության ամբողջ տարածքում կանցկացվի շաբաթօրյակ։ Այն պատշաճ մակարդակով կազմակերպելու համար Լոռու մարզպետարանը կոչ է անում մարզի բոլոր համայնքների բնակիչներին ակտիվ մասնակցություն ունենալ շրջակա միջավայրի սանիտարական մաքրման աշխատանքներին։ Աղբահանությունը Վանաձորում մեղմ ասած աննախիտար վիճակում է գտնվում։ Քաղաքի տարբեր անկյուններում աղբամաններն ու դրանց հարակից տարածքները արդեն մի քանի օր են շպատված են աղբակույտերով, որոնք շարունակում են մեծանալ։ Նմանան տարբեր վիճակը կարող է դառնալ հիվանդությունների պատճառ։ Չեմպիոնների լիգայի խաղարկության D-խմբի երրորդ տուրում կատալոնական Բարսելոնան Կամպ Նոու ստադիոնում ընդունել է հունական Օլիմպիակոսին։ 61-րդ րոպեին արգենտինացի հարձակվող Լիոնել Մեսին կրկնապատկել է հաշիվը տուգանային գեղեցիկ հարվածով, խփելով իր 100-րդ գոլը Եվրագավաթներում։ Բարսելոնան սեփական հարկի տակ 3-1 հաշվով հաղթել է Օլիմպիակոսին։ 18-րդ րոպեին Նիկոլաոն պատահմամբ գնդակն ուղարկել է սեփական դարպասը առաջին խաղակեսի ավարտից 3 րոպե առաջ պիկեն ձեռքով գոլ խփելու համար, երկրորդ դեղին քարտ տեսածել հեռացվելով խաղադաշտից։ 61-րդ րոպեին Մեսին տուգանայինից գեղեցիկ գոլ է խփելիս 3 րոպե անց նրա փոխանցումից հետո Լուկադինը 3-րդ գոլն է խփել։ Չեմպիոնների լիգայի երրորդ տուրի թերևս ամենադրամատիկ հանդիպումը կայացել է Լոնդոնում։ Սի խմբի կենտրոնական խաղում Չելսին հյուրընկալել է Ռոմային, խաղն ավարտվել է մարտական ոչ ոքի 3-3 հաշվով։ Հանդիպան մեկնարկից 11 րոպե անց Դավիդ Լուիսը գեղեցիկ գոլ է խփել։ 37-րդ րոպեին Էդեն Ազարը հավասարեցրել է հաշիվը։ Ալբանիայի Դուրես քաղաքում ընթացող 20-ամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում 23 տարեկան խմբում Իզաբելա Յալյանը երկրամարտի 195 կիլոգրամ արդյունքով բրոնզե մեդալ է նվաճել։ Մեր մարզուհին պատվանդանի երրորդ աստիճանն է բարձրացել նաև փոքում վարժությունում, իսկ հրում վարժությունում նվաճել է փոքր արծաթե մեդալ։ Ֆիլիպիններում ավարտվել է Negros Open շախմատային միջազգային մրցաշարը, որին մասնակցել են 6 երկրների 51 շախմատիստ, այդ թվում 7 գրոսմայստեր, 6 միջազգային վարպետ։ Մրցաշարում առաջին դասակարգված շախմատիստն է եղել անգլիացի հանրահայտ գրոսմայստեր Նայջել Շորթը, ով էլ 9 հնարավորից վաստակելով 8 միավոր դարձել է մրցաշարի հաղթող։ Մրցաշարում Հայաստանը ներկայացնող գրոսմայստեր Կարեն Գրիգորյանը 7 միավորով գրավել է 2-րդ հորիզոնական։ Բրիտանացի աուտիզմ նկարիչը հիշողությամբ նկարել է Նյու Յորքը 45 րոպե շրջել է ուղղաթիռով քաղաքի պանորամային պատկերը ստեղծելու համար։ Դայշի և այլ ահաբեկչական խմբավորումներ սեպտեմբերի 11-ին մանուցիամ նորահաբեկչություն են ծրագրում, ծայրահեղականները մեծ թվով զոհեր զանգվածային հարցակում են նախապատրաստում, հետախուզությունը ցույց է տվել, որ նրանք ցանկանում են ինքնաթիռ խոցել։ Ռուսաստանցի հաղորդավար լրագրող հասարակական գործիչ Քսենիա Սոբչակը հայտարել է 2018 թվականի Ռուսաստանում կայանալիք նախագահական ընտրություններին իր թեկնածությունն առաջադրելու մասին։ Կանադայի Քվեբեկ նահանգում օրենք է ընդունվել, որն արգելում է հանրային վայրերում և պետական աշխատանքում ծածկել դեմքը։ Արգելքի տակ են հայտնվել մասնավորապես մուսուլմանական հագուստի պարագաները՝ բուրկան, նիքաբը, որոնք մասնակի կամ ամբողջությամբ փակում են դեմքը։ Ժամանակն է տեղեկանալ նաև եղանակային նորություններին, այս ամենը պատրաստ է ներկայացնել Անի Անդրասյանը, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառվեց։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։Հանրապետության տարածքում կշարունակի պահպանվել ջեր մաշնանային եղանակը։ Հոկտեմբերի 20-ից 24-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Կամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 20-ին, ինչպես նաև 21-ի գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, այնուհետև էապես չի փոխվի։ Լոռու մարզում կգրանցվի 2-ից 3 աստիճանով բարձր ջերմություն, բոլոր քաղաքներում եղանակը կլինի արևային և անամպ։ Դաշիրում կանխատեսվում է 2-ից մինչև 17 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 8, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 5-ից մինչև 20 աստիճան։ Ստեփանավանում կգրանցվի 3-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Վանաձորում հոկտեմբերի 20-ին կդիտվի 10-ից մինչև 22 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կանխատեսվում է 4-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Օֆելիա փոթորիկից մնացած տաք և խոնավոթային հոսանքը գրավել է ամբողջ Եվրոպան, մառախուղի տակ առնելով այն։ Այս սպիտակ ծածկոցը տարածվում է Բրիտանիայից մինչև Վոլգայի շրջան և Նիդերլանդներից մինչև միջերկրական ծով։
Марахогն ուղացվում է թույլ ցրտահարությամբ։ Տեղ-տեղ տեսանելիությունը չի գերազանցում 100 մետրը, ինչը խանգարում է երթևեկությանը։ Իսկ ահա Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հոկտեմբերի 19-ի դրությամբ Հանրապետության տարածքում բոլոր ճանապարհները անցանելի են։ Ստեփանց Մինդալարջ ավտոճանապարհը նույնպես բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ցտեսություն։